Ռուսաստանի նախագահն այսօր օրենք է ստորագրել, ըստ որի ծանր հանցագործությունների համար չմարված դատվածություն ունեցող քաղաքացիները կարող են մոբիլիզացվել Ուկրաինայի դեմ պատերազմի համար։ Օրենքը չի տարածվում մի շարք ծանր հանցագործությունների, մասնավորապես մանկապղծության, ահաբեկչության համար դատապարտված անձանց վրա։ Անկախ աղբյուրները պարբերաբար հայտնում են, որ Պուտինի մտերիմ գործարար Եվգենի Պրիգոժինին պատկանող Վագներ մասնավոր բանակում բանտարկյալներ են հավաքագրվում։ Ռուսաստանի նախագահն այսօր նաև հայտարարել է, որ Ռուսաստանում մոբիլիզացվել է 318,000 մարդ, մինչդեռ պաշտոնապես հայտարարված պլանը 300,000-ը։ Да, 300,000 мобилизованных у нас 300 уже 18,000. Ինչու 318? Որովհետև կամավորները գալիս են, կամավորների թիվը չի նվազում։ Պուտինի խոսքերով մոբիլիզացված 49,000-ն արդեն մարտական առաջադրանքներ են կատարում, իսկ մնացածները վերապատրաստվում են։ Ուկրաինական կողմի հաղորդմամբ ռուսական բանակը ռազմաճակատի առանձին հատվածներում զգալիորեն մեծացրել է ռազմական գործողությունների ինտենսիվությունը, հատկապես Բախմուտի ուղությամբ։ Բարդ իրավիճակ է օկուպացված Խերսոնում, ռուսական կողմը շրջանից հարկադրաբար տարհանել է բնակչությանը։ Ուկրաինական կողմը, սակայն, պնդում է, քաղաքից հեռացել են 70,000-ից միայն 5,000-ը։ Բնակչությանը ասում են, թե ուկրաինական ուժերը ավերելու են քաղաքը, պայթեցնելու են ջրամբարը։ Քաղաքի ուկրաինական ադմինիստրացիայի ներկայացուցիչ Յուրի Սաբալևսկին ասում է, թե այսօր քաղաքում քաոսային իրավիճակ է։ Փակվում են հիվանդանոցներ, դեղատներ, մթերային խանութներ, փաստացի չեն աշխատում կոմունալ ծառայությունները, չի գործում քաղաքային տրանսպորտը։ Բնակչությանն ասում են, թե ուկրաինական ուժերը ավերելու են քաղաքը, պայթեցնելու են ջրամբարը։ Ուկրաինական կողմը միաժամանակ պնդում է, թե ռուսները չեն պատրաստվում թողնել Խերսոնը, միայն նման տպավորություն են ստեղծում։ ԱՄՆ պաշտպանության նախարար Լոյդ Օստինը, սակայն, հայտարարել է, որ Ուկրաինայի զինված ուժերը Խերսոնը ազատագրելու հնարավորություն ունեն։ Ինչ վերաբերում է հարցին, թե արդյոք ուկրաինացիները կարող են գրավել Դնեպր գետի աջապը, Խերսոնը և մնացած տարածքները, ես անշուշտ հավատում եմ, որ նրանք դա անելու հնարավորություն ունեն։ Միաժամանակ ռուսական բանակը շարունակում է ռմբակոծել Ուկրաինայի ենթակառուցվածքները, ինչի պատճառով 4.5 միլիոն ուկրաինացիներ մնացել են առանց էլեկտրակայանության։ Ուկրաինայի նախագահը ասում է, թե ռուսները էներգետիկ տերորի են դիմել թուլությունից։ Вони не можуть перемогти Україну. Նրանք չեն կարող հաղթել Ուկրաինային մարտի դաշտում, ուստի փորձում են այսպես ջարդել մեր ժողովրդին, նվաստացնել ուկրաինացիներին, հարվածել մեր ժողովրդի ոգուն, մեր ժողովրդի դիմադրությանը։ Ես հավատում եմ, որ Ռուսաստանին դա չի հաջողվի։ Մինչ ռուսական բանակը շարունակում է ուկրաինական բնակավայրերի և կենսական նշանակության ենթակառուցվածքների ռմբակոծությունը և ըստեղության ավերում երկիրը, Եվրամիությունը ուսումնասիրում է 100 միլիոնավոր եվրոյի սառեցված ռուսական ակտիվները Ուկրաինային փոխանցելու հնարավորություն, գրում է Bloomberg-ը։ Մինչ այդ բրիտանական հետախուզության տվյալներով ռուսական բանակը ամենայն հավանականությամբ կկիրառի պաշտպանիչ ջոկատներ, դրանք հայտնի են երկրորդ համաշխարհային պատերազմից։ Նման ջոկատները թույլ չեն տալիս զինվորներին նահանջել, պարզապես կրակում են նահանջողների վրա։ Դասալիքներին գնդակահարելու մարտավարությունը կարող է վկայել զորքերի ցածր բարոյականության ու կարգապահության մասին, ասում են բրիտանացի հետախույզները։ Ռուսական բանակում առկա խնդիրների մասին վկայում է նաև այն, որ կենտրոնական ռազմական օկրուգի հրամանատար Ալեքսանդր Լապինինին փոխարինել է մեկ այլ գեներալ, Ալեքսանդր Լինկովը։